Երբանից է երկիր մոլորակի վրա առաջացել մարդը, որտեղ ապրել, ինչով է զբաղվել, այս հարցը մտահոգում է մարդկության գրեթե կեսին։ Կարող ես պատկերացնել, որ հենց այստեղ, որտեղ մենք հիմա կանգնած ենք, այսինքն հայկական լեռնաշխարհում, ժամանակին ապրել են նախամարդիկ։ Նրանք այստեղ ապրել են մոտավորապես 2 միլիոն տարի առաջ։ Գիտնականները դեռ միասնական պատասխան չունեն, ինչպես եւ շատ այլ հարցերի մասին, բայց հնագետները հայտնաբերում են նոր արտեֆակտներ, որոնք օգնում են նորովի բացահայտել մեր հնագույն նախնիների պատմությունը։ Մարդկության առաջացման տարբեր վարկածներ կան։ Դրանք հիմնականում բաժանվում են երկու խմբի՝ գիտական եւ կրոնական։ Ըստ հին կտակարանի Աստված մարդուն ստեղծեց Եդեմի այգում, որը հայկական լեռնաշխարհում է եւ որտեղից էլ սկիզբ են առնում Եփրատ, Տիգրիս, Գեհոն եւ Փիսոն գետերը։ Կրոնական վարկածներից են նաեւ հնագույն քաղաքակրթությունների առասպելները՝ շումերական, եգիպտական, հնդկական, հունական, պարսկական, չինական, հայկական։ Գիտնականները մարդու առաջացման մասին ունեն իրենց վարկածները։ Դրանք էլ հիմնականում բաժանվում են երկու խմբի՝ միակենտրոն եւ բազմակենտրոն։ Ըստ միակենտրոն վարկածի մարդկությունն առաջացել է մոտ 3 միլիոն տարի առաջ Աֆրիկայում, որովհետև հենց այնտեղ է գտնվել նախամարդու ոսկորներով ամենահին հնավայրը։ Այս տարիքի ոսկորներ եւ աշխատանքային գործիքներ չի հայտնաբերվել աշխարհի եւ ոչ մի այլ վայրում։ Եթե ընդունենք, որ 2 միլիոն տարի առաջ Աֆրիկայից մարդը հասել է հայկական լեռնաշխարհ եւ բնակությունը հաստատել, արդյոք այդ մարդը մնացել է մինչեւ վերջ ու շարունակել է ապրել եւ ծավալել իր գործունեությունը, թե ինչ որ մի պահի վերացել է եւ նրան եկել են փոխարինելու ուրիշները։ Վերջի տարիներին կատարած մեր պեղումները եւ այդ տիպի հուշարձանների քանակական կտրուկ աճը խոսում է այն մասին, որ ամենայն հավանականությամբ հայկական լեռնաշխարհի առաջի բնակիչները հաստատվել են այստեղ եւ շարունակել ստեղծել մի յուրօրինակ մշակութային օջախ։ Այսօր Աֆրիկայից դուրս ամենահին արտեֆակտները հայտնաբերվել են հայկական լեռնաշխարհում։ Դրանք պարզ աշխատանքային գործիքներ են, որոնք միջազգային հնագիտական արշավախմբերը իրենց հայ գոլեգաների հետ պեղել են Հայաստանի տարբեր հնավայրերում։ Առաջատար լաբորատորիաներում արված փորձաքննությունը հաստատում է, որ նախամարդը հայկական լեռնաշխարհում ապրել է մոտավորապես 2 միլիոն տարի առաջ։ 2009-10 թվականներին Հայաստանի Լոռու մարզի Դեպետ գետի կիրճում պեղվել են մոտ 2 միլիոն տարեկան չոպերներ։ Դրանք ստորին քարեդարին պատկանող պարզագույն աշխատանքային գործիքներ են։ Իսկ Հայաստանի այլ հնավայրերից պեղվել են արդեն հաջորդ սերնդի աշխատանքային գործիքներ, որոնք ավելի հղկված էին, երկու կողմից սրված եւ ունեն 1.7 միլիոնից մինչև 340 հազար տարվա պատմություն։ Ինչ մոդելներով են զարգացել աշխատանքային գործիքները եւ որքան ժամանակ է տևել դա։ Ուրեմն տեսեք, առաջի գործիքը մարդու ամենապարզունակ գլաքարը վերցրած, հրապարակ ստեղծած եւ այդ հրապարակից մի քանի պարզունակ հանույթով ստեղծած աշխատանքային հատող եզր, իսկ սա արդեն երկրորդ մոդելը, երբ որ այս քարի ամբողջ մակերևույթը հեռացվել է եւ դարձել է երկկողմանի մշակված, այսպիսի ուրեմն կայուն ձև ունեցող աշխատանքային ունիվերսալ գործիք։ Եվ ես ձեզ ասեմ, այս իրից, այս մտածողությունը զարգացել է միլիոն եւ մի քանի 100,000 տարի,
Իսկ արդեն այս իրից ատոմային ռեակտոր ստանալու համար մարդուն անհրաժեշտ է եղել 250-300 տարի։ Հայկական լեռնաշխարհում եւ Հայաստանում պեղված գտածոները շատ կարևոր են մի քանի տեսանկյունից։ Նախ, առաջին, դրանք հաստատում են, որ հայկական լեռնաշխարհը մարդկության զարգացման ինքնուրույն կենտրոններից մեկն է։ Երկրորդ, այստեղ հայտնաբերված աշխատանքային գործիքների զարգացման փուլերը խոսում է մարդկանց էվոլյուցիայի մասին։ Դա խոսում է նաև նրանց ինտելեկտի զարգացման մասին։ Երրորդ, աշխատանքային այդ գործիքների ուսումնասիրության հետևանքով կարելի ասել, թե ինչ կենցաղ են ունեցել մարդիկ եւ ինչով են զբաղվել։ Եվ չորրորդ, գործիքների նյութն էլ հուշում է, թե մարդիկ աշխարհագրորեն ինչ տեղաշարժեր են կատարել, որտեղից են գտել այն քարերը, որոնցով սարքել են իրենց գործիքները։ Սա ոչ միայն տեղային, այլ նաև համաշխարհային նշանակություն ունի եւ նոր լույս է սփռում մարդկության զարգացման պատմության վրա։